Հայազնը ընդամենը մի քանի ամիս է ինչ ձևավորվել է որպես կուսակցություն։ Թեև քաղաքական թողուբոհով չի անցել, սակայն տարիներ առաջ համանուն երիտասարդական միություն եղած ժամանակ աչքի ընկել ակտիվ ընդդիմադիր կեցվածքով, այսպես են իրենց ներկայացնում կուսակցության վարչության անդամները։ Այդ ընթացքում տարբեր ակցիաներ են մասնակցել, դա կանդի մոդել բնույթի իհարկե ընդիմա օրինակ ես մի քանի այդ ակցիաներից նշեմ խոսքը գնում է երբ ռաբին սաֆարովին հա ներում շնորհվեց հունգարական արտադրության կողմից մենք հայազն երիտասարդների միությունը այդ ժամանակ ընդվզեցինք իհարկե նմանատիպ էլի դեպքեր եղել են միություն որը կարելի ասել դարձել է հիմնա քարերից նոր կուսակցության։ Այսինքն ոչ թե միությունը դարել է կուսակցություն, այլ միության հիմնական միջուկը հիմքի վրա ստեղծվել է կուսակցություն, որտեղ կամ ես երբեք հայազնի անդամ չեմ եղել։ Հայազնի անդամները ընդդիմադիր են նախ գործող վարչակարգին ու իշխանությանը, սակայն ազգային հեղափոխության ճակատ ձևավորելու արդյունքում մինչ օրս հայտնի գաղափարախոսություններով չէ, որ առաջնորդվում են, ծախողումներից դասեր քաղել են։ Խոշոր հաշվով Լևոն Տեր-Պետրոսյան լինի, Քոչարյան լինի, Սերժ Սարգսյան լինի, բացարձակ նույնն է հայազգի համար նրանց իշխանության բնույթը։ Հա, մեկը մի քիչ շատ է թալանել, մեկը քիչ է թալանել, մեկը զորք անել է, չի կրակել, մյուսը հանել կրակել է։ Չնչին ինչ որ տարբերություններ կան։ Մեկը զիջումների մասին բացահայտ է խոսում, մեկը մի քիչ քողարկված է խոսում, բայց էությունը բացարձակ նույնն է։ Հայազնը ընդդիմադիր է նաև գործող ընդդիմադիր դաշտին։ Կուսակցականները մերժում են տարամեջ շարժումների անհեռանկար դաշինքները։ Առաջնորդները սխալ են ընտրված։ Նրանց մարտավարությունը ճիշտ է, սակայն արդյունքը բխում է ոչ թե ժողովրդի, այլ հենց սեփական շահերից, վստահ են հայազնի ներկայացուցիչները։ Լևոն Տեր-Պետրոսյանի մարտավարությունը շատ հրաշալի մարտավարություն էր եւ, ասենք, փետրվարի 26-ին նա կարող էր հասնել արդյունքի։ Խնդիրն այն է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը իր ծրագիրն ուներ։ Այդ ժողովրդի հետ ոչ մի կապ ինքը չուներ, ժողովրդը իրան պետք էր իր ծրագիրը իրականացնելու համար, նրան պետք էր, որ ժողովրդին ծեցեն, ինքն էլ ասի ինձնից հետո եկողները ինձնից բեթար էին, այնպես որ ինձ հիշեք ավելի լավ անունով։ Հետևաբար փետրվարի 26-ին նա ոչ թե իշխանապահություն է իրականացնում, երբ որ Սերժ Սարգսյանի հանրահավաքի մասնակիցները միանում են իրեն, այլ ասում է, չէ, ժողովուրդ, շարունակում ենք պարել։ Նորաստեղծ կուսակցությունը առաջարկում է հեղափոխություն իրականացնելու նոր գաղափարներ ու նոր մոտեցումներ։ Կարող է տարօրինակ թվա, որ կուսակցական համակարգի ճգնաժամից խոսում են քաղաքական կուսակցության ներկայացուցիչները, ասեմ, որ մեր իդեալը դա անկուսակցական ժողովրդավարությունն է, ազգային ինքնավարությունը, որտեղ կուսակցությունները չեն կատարի այն դերը, որ ընձեռված է այսպես եվրոստանդարտ պետություններում, բայց երրորդ հանրապետությունը, քանի որ այն կա որպես իրողություն, որպես փաստ, որը մենք ստիպված ենք ընդունել, կուսակցության ձևավորումը դա հնարավորություն է գործել երրորդ հանրապետության պայմաններում։ Երբ ծրագրային նպատակներն իրականացվեն, հայազնը կդադարի որպես կուսակցություն գոյություն ունենալ, ասում է կուսակցության մամլո պատասխանատու Արմեն Հովանիսյանը։ Իսկ մինչ կուսակցության բացվելն ու փակվելը նախ իրենց առաջ դրված խնդիրներն են հասցնելու հանգուցալուծման։ Հայազնը կմասնակցի առաջիկա տարիներին կայանալիք, ինչպես տեղական ինքնակառավարման մարմինների, այնպես էլ համապետական ընտրություններին։ Մենք չունենք նախկին նախագահ, ասենք, տեսեք ինքը կփրկի, որովհետև վայելում է Ամերիկայի եւ Ռուսաստանի հովանավորությունը։ Մենք ընդհանրապես հովանավորությունների չենք գործվելու եւ բնականաբար միայն կազմակերպական աշխատանքով, որ ժողովրդի մեջ ճանաչելու է։ Ժողովրդին նորաստեղծ կուսակցությունը կներկայանա իր կազմակերպական աշխատանքով, իսկ թե ինչպիսի բնույթ կկրեն դրանք, ցույց կտա ժամանակը։ Ալա Բաղդասարյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։